Alexan Realty-ն լրջագույն խնդիր է դրել իր առաջ. Հաճախորդներին դրամադրել բարձրորակ ծառայություններ, անշարժ գույքի գնման, վաճարքի և վարձակալության ոլորտներում։ Այդ նպատակի իրագործման համար կազմակերպության աշխատակազմը ներառվել տարբեր մասնագիտությունների տեր արհեստավարժ աշխատողներ, անշարժ գույքի գործակալներ, գույքի գնահատման մասնագետներ, ճարտարապետներ, իրավաբաններ։ Նրանք կօգնեն ձեզ ճիշտ կողմնորոշվել անշարժ գույքի գնի, որակի և գործարքի օրինականության հարցերում։ Մեր նշանաբանն է հայրենի հող, ամուր տանիք։